Հարգելի գործընկերներ, Իգնայք եւ պարոնակ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ բոլորին այս քննարկումը արժեքավոր մտքերով հագեցնելու համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ում գաղափարները կիսում եմ, եւ ավարտել մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել նրանց, ում գաղափարները չեմ կիսում, որովհետեւ սա է ժողովրդավարության կանոնը, սա է խորհրդարանական լսումների կանոնը, եւ սա է մարդու իրավունքների պաշտպանության եւ խոսքի ազատության կարգագույն երաշխիքներից մեկը։ Բայց անդառնամ անցումային արդարադատությանը եւ մեր քննարկմանը։ Կանադառնամ լատիներեն մի արտահայտությամբ. Ex injuria non oritur ius. Սա հայտնի է դեռևս ռոմեական հասարակությունում, ռոմեական իրավունքի մաս է։ Իրավախախտումից իրավունք ծնվել չի կարող։ Եվ անցումային արդարադատությանը գալիս է այն պարագայում, երբ փաստում ես մի իրավիճակ, որ շատ դեպքերում իրավունքները ծակել են իրավախախտումից։ Իրավախախտումն է հիմք հանդիսացել այս կամ այն իրավունքի ծակման, բայց դու աներիք չունես, որովհետև այդ իրավախախտումը օրինականացվել է։ Օրինականացվել է տարբեր միջոցներով։ Պետական տարբեր մարմինների պաշտոնատար անձանց ներգրավմամբ, մեր անտարբերությամբ, քաղաքացու անտարբերությամբ եւ մեկ միասնական այդ անցումային համակարգի առանձնատկությունների պատճառով։ Մենք իրոք գտնում ենք անցումային փուլում։ Մենք անցումային փուլում ենք, որովհետեւ ամենա 30 տարի անց առաջ գնրեք հանդիսանալով տոտալիտար հասարակարգի մաս, մենք չենք էլ կարող պատկերացնել ինչ է ժողովրդավարությունը։ Այնուհետև փորձ կատարվեց կառուցել ժողովրդավարություն, բայց ցավոք այն տոտալիտար ավանդույթները, որոնք ձևավորվել են, շատ դեպքերում թույլ չտվեցին ձևավորել այն, ինչ անվանում ենք իրական լիբերալ կամ ազատական ժողովրդավարություն։ Ձևավորվեց մի համակարգ, որը արտակուստ ժողովրդավարական էր։ Մենք ունենք ընտրություններ, բոլոր նշանակումները արվում էին 100 պատշաճի, դատական ակտերը ընդունում էին օրենքին համապատասխան եւ այլն, բայց սա այն արտակին տեսքն էր, այն ինտերֆեյսն էր, որի հետ մենք գործ ունենք։ Եվ գիտեք, ես այստեղ շատ եմ խոսում ինքնիշխանությունից, ես պետք է ասեմ, այո, սա մեր խնդիրն է։ Ոչ մի օտարերկրյա պետություն կամ միջազգային կազմակերպություն ավելի սրտացավ չի վերաբերում Հայաստանի Հանրապետությանը, քան մենք։ Եվ իհարկե մենք ինքներս պետք է լուծենք մեր առջև ծառացած խնդիրները, հաշվի առնելով ժողովրդավարական այն կարևոր փորձը, որը կուտակվել է միջազգային հարության կողմից։ Դիգին Անար Վարդապետյանը այսօր ելույթը սկսեց մի չափազանց կարևոր դրույթից, սկսեց նրանից, թե ինչ տեղի ունեցավ Եվրոպայում երկրորդ աշխարհամարտից հետո։ Տեղի ունեցավ անցում։ Եվ այն համակարգը, այն մարդու իրավունքների համակարգը, որի մասին այսօր խոսում ենք, ժողովրդավարության այն համակարգը, որի մասին այսօր խոսում ենք, իրավունքի գերակայության կոնցեպտը, որի մասին այսօր խոսում ենք, իրավական պետության հայեցակարգը, որի մասին խոսում ենք, դա անցումային փուլի արգասիք էր։ Անցումային արդարադատության, եթե ուզում եք, արգասիք էր։ Ինչ է նշանակում դիմել անցումային արդարադատության միջոցների։ Անցումային արդարադատությունը հնարավորություն է նաև վերականգնել վստահությունը ոչ միայն դատական համակարգի, այլ նաև ողջ պետական կառավարման համակարգի նկատմամբ։ Հանդառնալով դատական իշխանությանը, դատարանի ակտերին, այսօր այստեղից էլ ելույթներ են հնչում։ Գիտեք, կան դատական ակտեր, որոնք ընթերցելիս դու հայտնաբերում ես այս կամ այն խախտումը, դրանք ուրիշ մեջ են մտած։ Կան դատական ակտեր, որում բացարձակապես խախտում չկա, բայց այդուհանդերձ այդ ակտի հասցեատերը դժգոհում է, որովհետև չկա վստահություն համակարգի նկատմամբ։ Չկա վստահություն դատական իշխանության նկատմամբ, իսկ դատական իշխանության միակ հենասյունը, միակ հենարան իր սեփական հեղինակությունն է։
պետք է մի կարևոր շեշտադրում անել։ Երբ որ մենք խոսում ենք ցումային արդարադատության մասին, անկախ դատական համակարգի մասին եւ այլն, մենք շատ ենք խոսում իշխանությունների տարանջատման մասին, գործադիրը չպետք է միջամտի, օրենսդիրը չպետք է միջամտի, նորմալ ժողովրդավարական երկրներում նրանք չեն միջամտում, գիտեք ինչի համար, որովհետեւ զբաղված են, զբաղված գործադիրը, զբաղված պաշտոնատար անձը ժամանակ չունի միջամտելու այս կամ այն ճյուղում իրականացվող գործընթացների մեջ։ Սա է նորմալ ընթացքը։ Բայց դատական անկախ իշխանություն նշանակում է նաև իշխանություն, որը անկախ է ոչ միայն գործադիրից եւ օրենսդրից, այլ անկախ է որևիցե արտաքին միջամտությունից։ Սա չափազանց կարևոր է։ Ազատ անկախ դատավորը նշանակում է ոչ թե այն դատավորում կզանգեն կամ կասեն պետական այս կամ այն մարմիններից, այլ անձ, ով կարող է իր սեփական համոզմամբ եւ առաջնորդելով օրենքով կայացնի որոշում։ Սա է այն կարևորագույն հնարավորությունը, որ ուրա կարելի է կառուցել անկախ դատական իշխանությունը։ Այո, անցումային արդարադատությունը պետք է ունենա վերականգնողական եւ հաշտեցնող բնույթ։ Այո, այստեղ շատ խոսում ես նրա մասին, որ Հայաստանում անցումային արդարադատությունը գուցե ուշանում է։ Գիտեք, հարգելիներս, մենք գերադասում ենք ունենալ անցումային արդարադատության հայկական, ոչ թե ներկրված եւ գուցե ուշացած, քան ձախողած տարբերակ։ Այո, այդ անցումային արդարադատությունը եւ դրա գործակալության մեջ մտած բոլոր միջոցները պետք է իրականացվեն Հայաստանի Հանրապետության Սահմանության մեջ ամրագրված կանոնակարգումների եւ մեր ստանձնած միջազգային իրավական պարտավորություններին համահունչ։ Սա չափազանց կարևոր է։ Հակառակ դեպքում մենք կրկին կվերադառնանք ex in iuria non oritur ius իրավախախտումից իրավունքի ծնունդ սկզբունքին։ Կան Հայաստանում լավ դատավորներ թե ոչ։ Հստակ պետք է հայտարարեմ, այո, Հայաստանի Հանրապետությունում կան բազում լավ պրոֆեսիոնալ սրտացավ դատավորներ, որոնք առավոտվանից մինչև երեկո ամեն օր համեմատած փաստաբանների, իսկ որոշ դեպքերում որոշ փաստաբանների հետ ստանալով կոպեկներ եւ աշխատել եւ այդ անձին աշխատում են հանուն բարոյության, հանուն երկրի, իրականացնում են արդարադատություն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ծանրաբեռնված են բազում գործերով, որոնք կրկին հետևանք են դատաիրական բարեփոխումների անկատարության։ Դուք գիտեք, որ դատավորը նշանակում, որի վարույթում արդեն լինում են 1000 գործ, եւ նա այդուհանդերձ արդարադատությունը իրականացնում։ Ուզում են այս լավ դատավորները անցումային արդարադատություն վեթինգ։ Միանշանակ այո, որովհետև նրանք կարևորում են իրենց դատական ակտի արժեքը։ Մեզետ են նրանք, այո, ունեն նրանք մտավախություններ, այո, բայց այսօր էլ այդ անձինք այստեղ էին եւ փորձում էին մեր հետ միասին լուծում գտնել ստեղծված իրավիճակից։ Հարգելի գործընկերներ, շատ դեպքերում փորձ է կատարվում անցումային արդարադատության միջոցներին դիմելը ներկայացնել որպես ինքնիշխանության զիջում, երրորդ աշխարհի երկրներին Հայաստանի դասում։ Հարգելի գործընկերներ, ոչ ոք ապահովագրված չի ժողովրդավարության հետ նահանջից։ Նացիստական Գերմանիան չմոռանանք, որ ձևավորվեց լավագույն ժողովրդավարական կառավարում ունեցող երկրից՝ Վեյմարյան Հանրապետությունից։ Մենք չպետք է մոռանանք, որ որևիցե պարագայում ժողովրդավարությունը ստատիկ վիճակ չի ունենալու, այն կամ ունենալու է զարգացում, կամ հետնահանջ։ Եվ այսօր միասին մենք պարտավոր ենք ապահովել ժողովրդավարության առաջխաղացումը, միասին, համատեղ։ Եվ այո, անցումային արդարադատությունը անհրաժեշտ է նաև զարգացած պետություններին։ Այնտեղ է ունեցել Ավստրալիայում, Կանադայում, Իսպանիայում, Մեծ Բրիտանիայում, եւ սա ժամանակի հրամայականն է։ Եվ այո, այն անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության համար։ Այստեղ շատ խոսվեց կրթության եւ մշակույթի դերի մասին։ Այո, մենք պետք է ստեղծենք Հայաստանի Հանրապետությունում իրավական մշակույթ, դատական մշակույթ, մի իրավիճակ, երբ յուրաքանչյուր քաղաքացի վիրավորված կզգա հարցից, թե ձեզ մոտ դատավորները անկախ են, կաշառք վերցնում են, թե ոչ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։